նիստի վերջում ես ցանկանում եմ հանդես գալ հայտարարությամբ։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի հայտարարություն։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքի, Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի 100-րդ հոդվածի առաջին մասով, ինչպես նաև Ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի 32-րդ հոդվածի առաջին մասով, համաձայն որի հերթական ընտրությունների դեպքում նորընտիր Ազգային ժողովի առաջին նստաշրջանը հրավիրվում է նախորդ գումարման Ազգային ժողովի լիազորությունների ժամկետի ավարտման օրը ժամը 10:00-ին, որի մասին հայտարարում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը։ Հայտարարում եմ. Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրություններով ընտրված նորընտիր Ազգային ժողովի առաջին նստաշրջանի հրավիրման օրն է 2026 թվականի օգոստոսի 2-ի ժամը 10:00։